Tevigi harcanikna. Իսկ Տաթևիկում էտ ամուսնանում։ Աստակը։ Կապոտուշկա, պատյաս միսիս վիճակը։ Այս ես ենաս նուքը։ Կանգոր հարջում որ ամացը։ Մարդը սպիտակ հակաց ես որ սաղոր ակուրատ է պետին, ես կարան հազարես գնամ փոխվեմ։ Չէ, հիմա ձեռն է, չէ։ Մի քիչ արի առաջ դուրսով, ապրես, լավ, չի շատրել այդպես։ Ասենք այս ձյուն, ստուդիո։ Արդի մեր քուրի ժամանակ ես հարցեքով։ Հա, քարի օր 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 Թեթև ծակոս ես զգալուցքից հետո անցնում։ Այս կողմից մենք ենք դառնում, բայց հասա, բայց։ Ձեր մինը դուք ասում եք։ Բայց դանասով։ Բայց դեռ չունենք, ու՞ր ցնենք էս մի բանը հաշվի առնել։ Սկսեք բանը։ Արտա։ Այս մասը բացի ուսված։ Չէ, չէ, կանչեն նոր։ Չեն կարչեն։ Նաստեց պասը չէ։ Հայտի արով։ Դե մենք նացինք։ Դուրս։ Դուրս։ Հա բոլորս նայենք վերև այդ դրոնին։ Փորձենք քայլել այս կամ արդեն։